Հայաստանի պատմամշակութային ժառանգություն, մատենագիրք հայոց, Արցախի վտանգված հայկական քրիստոնեական ժառանգություն, անգլերեն, ցանկը շարունակելի է։ Սրանք կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության աջակցությամբ հայոց մշակույթը օտար լեզուներով դրամաշնորհային անվանակարգով 2022-ին հրատարակված գրքերից են։ Բացի այդ անվանակարգից նաև մեր դրամաշնորհային այլ ծրագրերով շուրջ 10 անուն գիրք ենք հրատարակել և հրատարակել են կարևոր մի սկզբունքով, դա պետք է լինի հանրամատչելի, պետք է լինի դյուրամարս գրականություն, լուրջ ուշադրություն ենք դարձրել ձևավորմանը, դիզայնին, այսինքն այդ նյութը պետք է լինի ակնահաճո և որ պակաս կարևոր չէ, հիմա շատ լուրջ քննարկում ենք գրքի տարածման, ոչ միայն տպագիր գրքի, այլև այդ բովանդակության տարածման էլեկտրոնային խողովակների խնդիր է։ Հայկական մշակույթը օտարներին իրենց լեզվով ներկայացնելը Հայաստանի տեղեկատվության քաղաքականության մասն է։ Արա Խզմալյանի խոսքով մեր մշակույթին վերաբերող օտարալեզու գրականության հսկայական բաց կա։ Տասնամյակներ շարունակ Հայաստանի մասին գրքերը հրատարակվել են հիմնականում հայերեն, ավելի շատ մասնագիտական հանրության համար, մինչդեռ այդ ընթացքում մեր հարևանները ջանք չեն խնայել Հայաստանի մասին աշխարհին տարբեր լեզուներով կեղծ պատմություններ ներկայացնել։ Օտար լեզվով այս ճշգրիտ պատմական և գիտական տեղեկատվությունը, բայց հանրամատչելի ներկայացված տեղեկատվությունը մեր զենքն են, ազդեցության մեր գործոններն են, ազդեցության մեր լծակներն են և ընդհանրապես կարծում եմ սա նաև ինչ-որտեղ արժանապատվության խնդիր է։ Իրավունք չունենք ծուլանալու, իրավունք չունենք հապաղելու և այսպես բազմաթիվ հրատապ խնդիրներ կան, որ տեղեկատվական դաշտում օր առաջ դիրքավորվելու և ճշմարիտ գիտական տեղեկատվություն ներկայացնելու խնդիր ունենք։ Հայաստանի ժայռապատկերների հնագիտական միջնադարյան ճարտարապետության գորգագործության վերաբերյալ պատկերավոր նյութեր։ Պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնը հրատարակել է Հայաստանի պատմամշակութային ժառանգությունը գիտահանրամատչելի անգլերեն ժողովածուն 12 հոդվածով։ Հոդվածների հեղինակները հիմնականում ոլորտի անվանի մասնագետներ են, ովքեր իրենց աշխատություններով արդեն վաղուց հայտնի են գիտական աշխարհին, սակայն մենք խնդրել ենք, որպեսզի հեղինակները գրեն ավելի շատ հանրամատչելի լեզվով նյութերի մասին, որպեսզի բոլոր այն մարդիկ, որ առաջին անգամ պիտի ծանոթանան համապատասխան ուրեմն նյութերին, հեշտությամբ մարսեն։ Գիրքը վաճառքի ենթակա չէ, հրատարակվել է 1000 օրինակ, կեսը Հայաստանի ազգային գրադարանում է, 500-ը աշխարհի հայագիտական կենտրոններում ու լավագույն գրադարաններում։ Ցանկում ներառված են Լուվենի կաթոլիկ համալսարանի ուրեմն գրադարանը, ամերիկյան գրեթե բոլոր նահանգային, այսպես ասած, գրադարանները, ուրեմն իտալական գրադարանները, Վատիկանի գրադարանը, իտալական մեծ ու փոքր քաղաքների գրադարաններ, Բոլոնիայի համալսարանը իր ուրեմն հարուստ այսպես գրադարանով, կարծում եմ, որ այս քաղաքականությունը, եթե չասենք հիմա, ապա շարունակելու դեպքում ժամանակի ընթացքում իր արդյունքները կտա իհարկե, որովհետև գիրքը ևս գործիք է, որով մենք կարողանում ենք մեր մշակույթը հանրահռչակել։ Հայաստանի պատմությունը, մշակույթը օտար լեզուներով հանրահռչակելու քաղաքականությունը նախարարությունը շարունակելու է։ ԿԳՄՍ-ն այժմ ուշադրության կենտրոնում է պահում այլ երկրներում պահպանվող հայկական ժառանգությունը, սերտ գործակցելով հայագիտական կենտրոնների հետ։ Կրթության նախարարի տեղակալը կարևոր օրինակներից է համարում Իրանի հայկական մշակույթի վերաբերյալ հայկական ճարտարապետությունը ուսումնասիրող հիմնադրամի պարսկերեն հրատարակած գիրքը։ Կարևոր է նաև, որ հենց տվյալ երկրի քաղաքացիները իմանան, թե այլ պետության, տվյալ դեպքում հայկական մշակութային ժառանգության ինչ հավաքածու ունեն, իսկ հարգանքը ցանկացած ժողովրդի, յուրաքանչյուր պետության և նրա մշակույթի հանդեպ սկիզբ է առնում ճանաչողությունից։ Եթե չես ճանաչում, չունես վերաբերմունք, եթե չունես վերաբերմունք, չունես պատասխանատվություն և հարգանք։ Այսինքն, երբ մենք բարձրացնում ենք իրազեկվածության մակարդակը այս արժեքների մասին, ինչպես Հայաստանում պահպանվող արժեքների, այնպես այդ արժեքները այլ պետության վերահսկողության տակ անցած արժեքների, այնպես էլ տարբեր պահոցներում, գրապահոցներում, թանգարանային ֆոնդերում պահպանվող արժեքների մասին, սա այն է, ինչից ես սկսեցի իմ խոսքը, այսինքն մշակութային քաղաքականությունը որպես տեղեկատվական քաղաքականություն։
Առավել մեծ ծավալով օտարալեզու գրականություն ունենալու համար նախարարությունը այժմ քննարկում է նաև հովանավորներ ներգրավվելու հարցը։ 2023-ին սպասվող կարևոր մի միջոցառման մասին հունիսին Փարիզում ՅՈՒՆԵՍԿՕ-ի կենտրոնականում կրթության նախարարությունը կներկայացնի Մատենադարանի հրատարակած Մատենագիր Հայոցի ներսես շնորհալուն նվիրված աշխատությունը։ Հայկ Նավասարդյան, Էդգար Դավթյան, լուրեր։